Մենք իրար ձեռք չսեղմեցինք և չասեցինք իրար անուն։ Լոք ճպտացի իր դու գեղեցիկ, ես հայացքով ողջունեցի։ Երբ են այդպես ծանոթանում։ Մենք իրար ձեռք չսեղմեցինք, բայց ծանոթ ենք իրար արդեն։ Դու իմ երազն ես գեղեցիկ, որ իմ ձեռքով ստեղծեցի, բայց չեմ կարող ձեռքով քանդել։ Վաղուց արդեն ծանոթ անուն ու սիրելի դեմք ես դարձել, որվա ելքները խոստանում, աչքով կանչում, ձեռքով վանում, ուզում է ինձ քաղցր տանջել։ Ես ուրիշին եմ պատկանում, դրա համար օտար եմ քեզ, դրա համար ես ինձ վանում, այդ է գոնե խոստովանում հայացքը քո պարզ ու անկեղծ։ Ծանոթներ ենք ապօրինի, չսեղմեցինք մենք իրար ձեռք, բայց եկ, այսօր մի վարանի, սեղմենք իրար մի գրկի մեջ, ծանոթանանք այսօր նորից, օրինաբար ապօրինի։